կապված այս իշխանությունների գալով կարող ես որ բացահայտման ուղված որոշակի քայլեր մենք կտեսնենք, բայց այսօրվա դրությամբ մենք հանրություն անգամ չունի տարական հարցերի պատասխաններ, օրինակ զենքեր ինչպես էր մտել խորհրդարան, արդյոք պատգամավորից առողական մեքենայով էր մտել, թե ազգային ժողովի ներսում է եղել, որտեղ ինչքան հիշում եմ Կարեն Դեմիրճյանի փաստաբանը, չէ՞, իրավահաջորդի փաստաբանը վստահեցնում էր, որ դրանք ազգային ժողովում են պահվել, այս հարցերի պատասխաններից որևէ մեկը դուք այս 4 տարիների ընթացքում նոր իշխանությունների գալով ստացել եք, թե չէ։ Ես միանշանակ այն կարծիքին եմ, որ հոկտեմբերի 27-ի ամբողջական բացահայտում կարող ենք ակնկալել միայն այն դեպքում, երբ Հայաստանի ինքնիշխանությունը և պետականությունը ուժեղ երկու ոտքով կանգնած կլինի իր դիրքերի վրա, որովհետև ես հիմնականում արտաքին քաղաքական հետքն եմ ոչ ստուգված համարում, իսկ ներքաղաքական կամ ներիշխանական կամ ներքին պատվիրատվիարումով կարծում եմ, այո, դուք ճիշտ եք, խնդիրներ կան, բայց այդ ուղղությամբ քայլեր արվել է, մասնավորապես ինձ 2.5 ժամից ավել հարցաքննել են ազգային անվտանգության ծառայությունում, և ես զարմացած էի երիտասարդ քննիչի գործի նրբություններին տիրապետելու հմտություններից. Շատ լավ գիտեր գործը այն ամենայն նրբությամբ, և զարմանալի խորքային էր հարցակնվում ինձ. Իհարկե, այդ հարցերը վերաբերվում էին ներքին շահառուների, պատվիրատուների, ձեր թվարկած թեմաների վերաբերյալ, Արմենակ Արմենակյանի զենքը խորհրդարան բերելու, իմ պաշտպանության նախարարություն կատարած այցելության, այնտեղ տեղի ունեցածի ներառյալ, դրանից հետո մամուլում հնչեցված տարբեր տեսակետների և այլնի մասով։ Ես կարծում եմ, որ այս մասով գործընթացներ հստակ կան, ես կարծում եմ, որ այդ գործը, որը որ արվում է այսօր ազգային անվտանգությունում, ինչ-որ առումով պիտի վերջնական արդյունք տա, բայց ես նորությամբ կրկնում, դեռ 2000 թվականի աշնանը անջատված մասով գոտի գործի հատուկ քնչական մարմիններին ես ցուցմունք եմ տվել, որտեղ նշել եմ, որ կասկածներ ունեմ, որ դա մեղրի փոխանակման տարբերակով արտաքին քաղաքական հետք ունի, և իմ ձեռքով գցել եմ 4 քարտեզները, որոնք այն ժամանակ անվտանգության խորհրդի նիստին Վարդան Օսկանյանը ներկայացնում էր մեզ, թե ինչ տարբերակներ են առաջարկվում, ասել, որ նման առաջարկներ են եղել, և ես կարծում եմ, որ այդ առաջարկները մերժելու մեջ է եղել այս ամբողջ պատմությունը, այսինքն ես համոզված եմ, որ ես եվրասիականության շրջանակում է, ես համոզված եմ, որ դա միտված էր Հայաստանի ինքնիշխանության և անկախության դեմ, անկախության սպանության փորձներ, որը ցավոք հաջողեց, որովհետև Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանը խնդիր ունեին կառուցելու ու պաշտպանելու, իսկ իրենցից հետո դժբախտաբար մեր երկիրը ստիպած եղավ խաղաղության դիմաց մասարմաս զիջել իր տնտեսությունը, իր անկախությունը, Արցախի հարցը դարձավ աճուրդի առարկա, ներառյալ տարածքային փոփոխությունների և այլնի, և այսօր ունենք այն ինչ ունենք, բայց այս օրերին ես չգիտեմ, ամոթի լուր զգացողություն ունեմ, պարտքի զգացողություն, մեղքի լուր զգացողություն, ուղիղ մարդկանց աչքերին նայելու զգացողություն, որ չկարողացանք պահել են, ինչ մեզ թողել էին իրենք, ինչը թողեցին սեփական կյանքի գնով։ Պարոն Սարգսյան, Ռոբերտ Քոչյանը իր «Կյանքի և ազատություն» գրքում նկարագրելով այդ դեպքերի նախորդած ժամանակահատվածը, օրինակ, գիտենք, որ այդ օրը մինչև ազգային ժողովի կառավարության հարցի պատասխանը ԱՄՆ միջնորդների հետ կապված հանդիպում է եղել, և Քոչյանը ասում է, որ ես և Վազգենը բարձր տրամադրությամբ էինք այդ օրը, Վազգենը հանդիպումից դուրս եկավ ոգևորված, բայց մենք այլ վկայություններ էլ ունենք, որ Վազգեն Սարգսյանը այդ օրը բարկացած է դուրս եկել հանդիպումից, դուրը շղկացնելով է նստել մեքենան, և այլն, քիչ հատ առաջ ինձ հետ զրույցում Հայաստան խմբակցության պատգամավորներից մեկը ասում է, կարող է հենց վարորդի վրա էր բարկացել, վարորդը բենզինի փողներ, այսպես ասած, Իրանի վարել, և դրա համար էր բարկացածով է ասում, որ այդ հանդիպումից էր, դուք ունենք որևէ մեկնաբանություն սրան։ Ես նախ կասեմ, որ
Ցավոք Ռոբերտ Քոչյանի շրջապատը ուչաստկովի Մակարդակի է մնացել, Վազգենի վարորդը բենզինի փող չէր ստանում, բենզինը լստում էր պաշտպանության նախարարության համապատասխան տեղերից, եւ բարեբախտաբար այսօր Հայաստանի Հանրապետության պաշտպանության որևէ նախարար բենզին լցելու խնդիր չունի, այն էլ իր վարորդի հետ կապված։ Ինչ վերաբերվում է լավ տրամադրությանը, այստեղ պիտի ասեմ, որ այո, պիտի փաստեմ, Ռոբերտ Քոչյան ճիշտ է ասում, այդ օր իսկապես լավ տրամադրությունն է եղել, նույնիսկ երկու բաժակ խմելուց հետո Վազգենը երրորդն է, ասել է խերշ առաստված խմենք, նույնիսկ գիտեմ, որ տոլմա են կերել, ճաշը միասին են արել, և ամերիկյան ներկայացուցիչ է ներկա եղել այդ հանդիպմանը, ումից ես գիտեմ իրական տեղի ունեցած, որը համրագրվել է Վազգենի վատ տրամադրությունը, այդ օրվան չի վերաբերվում, երբ որ դուրը շխկացրել է ու դուրս է եղել։ Նա վերաբերվում է այն օրվան, երբ որ ներկայացրել են Մեղրի ծրագիրը, և ինքն ու Կարեն Դեմրչյանը վատ տրամադրությամբ դուրս են եկել, այսինքն այդ օրերը մարդիկ ուղղակիորեն խառնում են, և Վազգենին փորձել են ներկայացնել, որ այդ ծրագիրը մեր ծրագիրն է, Հայաստանի, մեր սրտով է, որ այդ մենք ենք առաջարկել, և դա դրական է։ Այն դեպքում, որ Վազգենը հիմնավոր ասել է, որ ոչ դա, և նույնիսկ գրել է իր գրքում, որ ստում եք, ես մեր ծրագիրը չի, ես իրենց ծրագիրն է, իհարկե չգիտեմ իրենց ասելով ինքը իմ մտկատի ուներ Ալիևին թե ռուսներին, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց որ դրա վրա ինքն ու Դեմրչյանը դեմ են եղել, այդ Վազգենի ձեռով փաստաթղթավորված կա, այդ մասին նաև Տիկին Դեմրչյանը լուսահոգի, Ռիմա Դեմրչյանի իր գրքում է անդրադարձել, այնպես որ Ռոբերտ Քոչյանի գրքի այդ մասը, որ այդ օրը միասին են ճաշել, այդ միանշանակ ճիշտ է, այդ օրը իսկապես Վազգենը լավ տրամադրությամբ է դուրս եկել, Վազգենի տրամադրությունների կտրուկ փոփոխությունները եղել են Միացյալ Նահանգներ այցելությունից հետո, որ ինքը հանդիպել է Գորին, և որտեղ իրեն հարց են տվել, թե ասենք այդ նույն Մեղրի տարբերակով դուք ինչ եք շահում։ Իսկ Վազգենին ներկայացվում էր, թե այդ ամերիկյան ծրագիրը ուղղակի ռուսներով իրենք մի կերպ պաշտպանում են։ Իսկ երբ որ դուք ասում եք արտաքին հետք, դուք կոնկրետ որ երկրի նկատի ունեք, որովհետև Քոչարյանական թևը նույնպես արտաքին հետք է մատնանշում, բայց լրիվ ուրիշ ուղղությամբ է հա տանում այդ սլակները։ Դեք ցավոք սրտի Քոչարյանական թևը ասում է, որ դա ուչաստկովի Մակարդակի գործ է, իսկ արտաքին հետքը ուչաստկովի Մակարդակով չի բացահայտվում։ Ես արտաքին հետք ասելով ի նկատի ունեմ այն երկրներին, ովքեր Եվրասիականության կողմնակից են, և այդ Եվրասիականության իրականացումը համարում են շատ ավելի շահավետ, քան էս տարածաշրջանում Արևմուտքի կամ Եվրոպայի ներկայացված լինելը։ Իմ լավ բարեկամ Շանթը Մանուկ հասակից այդ թեման բացատրում է, և ինձանից լավ չէ ուզենա մտնել այդ դաշ, բայց Քեմալ Լենին համաձայնությունից սկսած Եվրասիականություն, որ էս տարածքում պիտի լինեն ռուսներն ու թուրքերը, և ուրիշ որևէ երրորդ կողմ, ոչ Անտանտի տեսքով, ոչ Անգլիայի, ոչ Ֆրանսիայի պիտի ներկայացված չլինի, միանշանակ այդ կողմն է, և այսօրվա գոյություն ունեցող արտաքին քաղաքական գործընթացները նույն միջանցքի մասով հիմնավորում են, որ այդ գիծը արդեն 100 տարվա պատմություն է։ Եվ վերջին հարցը, դուք արտաքին հետք եք տեսնում, բայց Նիկոլ Փաշինյանը հիշում եմ, որ մի քանի անգամ, բայց վերջինը, որ հիշում եմ 2021-ի նախընտրական քարոզարշավին Դավթաշենցիների հետ հանդիպմանը, հայտարարեց, որ ինձ պարտության մեջ են մեղադրում, բայց այ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դուք պատասխանատու եք, եկեք պատասխան տվեք հոկտեմբերի 27-ի համար, որովհետև ձեր իշխանության ժամանակ ԱԱՀ-ի պետը տեղյակ է եղել, որ Նաիրի Հունանյանը մտնելու է խորհրդարան։ Ինչ կասեք սրա հետ կապ։ Գիտեք ինչ, որ արտաքին քաղաքական հետքը կա, դա միանշանակ է, բայց որևէ արտաքին քաղաքական գործընթաց չի կարող արդյունքներ ունենալ, եթե իրենք ինքը ներսում չունի աջակիցներ, իսկ ներսում այդ աջակցությունը նման խնդիրներում պիտի լուծվեր ուժային կառույցների միջոցով, դա ազգային անվտանգության ծառայությունն է, դա բանակի հետախուզություն, հակահետախուզությունն է, և ինչ-որ չափով նաև պաշտպանություն իրականացնող ոստիկանություն
ticanuțiune. Așa că spanuțiune te găsi el tenisi corderom, vor te vazgen azat teniser xagom. Mi-a cel nangneri de span lemanihet. Spanuțiune te găi un etcel, hai stani ara puțian azgain jogovi șenco. Vor pășpan voxtarat că vor vor avansatum esanțagra încete jov. Ie vor ite mut ki te cabinet neri araj. Țara eu nerca, ie met numen azgain jogovi vor e capciune co. Hingem mart. Տարօրինակ հագուստով, բայց 5-ն են եղել պարոն Սարգսյան, որովհետև ես այլ տեսակետներ եմ լսել, որ շենքում անհամեմատ ավելի մեծ թվով մարդիկ են եղել, այլ լեզուներով են խոսել։ Գիտեք, քրեական գործում իմ կարծիքով ամեն ինչ կա, և բազմաթիվ նրբություններ կան, որոնք ճշտման կարիք ունեն, ամենա հիմնական բարձրաձայնվող ու կարևորը Արմենակ Արմենակյանի սպանությունն է, որը բացահայտված չի, Միրոյանի հետ կապված խնդիրներ կան, որոնք բացահայտված չեն, բացահայտված չի նաև զենքերի ազգային ժողովի շենքում հայտնվելը, որովհետև իմ շատ կողմից, իմ կողմից շատ հարգված Աննա Իսրայելյանի ցուցմունքը կա, որ հստակ տարբերության մեջ է մտնում մինչ այդ ներկայացրած կամ ամբաստալյանների կողմից ներկայացրած ցուցմունքների հետ, ու բազմաթիվ այս կարգի խնդիրներ կան, որոնք անկախ նրանից, թե ամբաստանյալները իրենք ինչ են ասում, որոնց որևէ խոսքին ես չեմ ուզում հավատալ ու չեմ հավատալ, որտեղ նրանք նաև ասում են, որ իրենք եկել էին Հայաստանը փրկելու, ու եթե իրենց ասածին հավատում ես, ուրեմն պիտի հավատաս նաև դրան, բայց կան փաստեր, որոնք ամբաստանյալների հետ կապ չունեն, բայց որոնք հիմնավորում են, որ Հայաստանի ներքաղաքական կյանքում եղել են ուժեր, քաղաքական կուսակցություններ, միգուցե ուժային կառույցներում գործող անհատներ, որոնք օժանդակել են այդ խնդրին։